David-ջան, կիանք քշելով նկարենք։ Երևանյան ձմեռներում էլի։ Էս ինչա կարաս ինձ բացատրես, այս կոնկրետ էս մյորթվի զոնա, պիշեխոդի դիմաց են կանգնած, մարդը անցնում, եթե այդ մարդը մանավանդ դանդաղ անցնում, վсё դու կարաս հանգիստ քշես ու այդ մարդը կար, էլ չկա։ Ռեժիսոր Ջեյմս Կեմերոն Կիբորգ убийца Մենակ ես մեքենայի վրա չտեսա, նոր Քեմրիի վրա էլ տեսա։ Ինչա հատուկ, ասենք հատուկ էլի, սենց ինչ-որ մեծ խավարով վերցրած, քաղաքապետարանի ստուդիություն վերցրած, ասենք եթե այսքան բան ստեղ կա, ժամը կարող լյուբոյ տեղ լիներ։ Այսինքն ստեղ ցանկացած անկյունում կարող են ժամը տեղադրեին, ջերմաստիճանը вообще փոքր, то есть ինքը տենց կարևոր բան չի, որ դու 5 րոպե մեկ կարող ես նայել։ Այս ինչ պինգ-պոնգի մատերիալ է, ասենք նույն էս ռույլը, չես զգում դու իրան այդ իր ապշիվկեն ես բռնում, ինքը տենց շատ ատնառոտնի է, էլի մատերիալը սարքած։ Բայց պրինցիպի իրանց մոտ հենց արտադրողները ի սկզբանե ասել են, որ այս ամեն ինչը թանկարժեք մատերիալից չի, ինքը բիզնես կլասի մեքենա չի, ինքը բավականին բյուջետնի է, անպայման չի իր բենզաբակի կափարիչը մեծ լինի, որ Քեմրիի նման խեմ, հա Քեմրիից կպը, որտեղ ներվես վրա ազդեցել է տեքստայլները կարդում է, վերջացրած զանգերից, եթե ասենք ականջակալով չես այդ պահին, բավականին հեշտ ու մատչել է, տես մի անգամից քանի վայրկյան նստել է, գլուխ կոտրուկներով չի։ Կստացի, ես ուզում մեկ էլ մի հատ մուզիկա ինչ-որ լսենք, որտև լսել եմ, որ բավականին լավն է, իր գնի համատ աուդիո սիստեման, так, այսը չես։ Еле шепчет необычно, просыпая наши мечты. Если в сердце общежитие, мне не места, мне не быть там. Если не по себе, значит везде, значит не там мы наедине. Шум от пленки кассет, обратный билет, молча уйти, а будет кружить свет. Рядом нужен человек, но бывает так, что одиноким лучше всех. Каждому по факту рядом нужен человек. Это так абстрактно, это бабочки все. Հիմա բան սենց լավ կարծիք չունեի մասին։ Բացի ձայնամեկուսացումը, հա լրիվ, տես մակնել չկա։ Ձայնամեկուսացումը, փափկությունը Բղեկ ինչ բան է, համ նուրբ է, համ էլ բան է, ուպրավլայիմի է։ Սկում ես դիտավորյալ եմ, նենց բավարոտնի տեղեր մտնում, որտև դուրս եկավ ինքը ոնց է մտնում։ Ուսավ բյուջետային մեքենա է համարվում։ Կոնկրետ մի քանի լևել բարձր է, էլի։ Հա ուզում եմ, որ բավարոտ անես կամ ինչ-որ կտրուկ տեղեր մտնես, կտրուկ ձևերով ու ինքը բավական լավ է իրան դրսևորում։ Գալիս ես բան չես տամ, թե մենակ է։ Ես թվում է կարելի եմ երկու հոգու ստեղ փաթեթավորել։ Դու ընտրիում փաթեթավորելը մի հատ գեղեցիկ կոմպանիայի կպատերենք։ Նույն Քեմրին էր վերջի մեքենան, ինքը բավականին ու անտեղի մեծ էր երևում։ Այս մեքենան, որ նստեցի մի անգամից, ինքը փոքր է, բայց ճնշող չի։ Ու հետևը որ նայում ես, հանգիստ 3 հոգի, ասենք նորմալ քաշի մարդիկ կտեղավորվեն, անպայման չի, էլի տենց փոքր երեխեք լինեն։ Տեսայքո համակարգել ունի, բացի այն, որ ինքը ասենք քիչ է ծախսում, եթե 1.6 է մոտորը, ու ընդհանրապես չի զգացում, որ ինքը 1.6 է, ինձ թվաց կստացի 2-ը, որ դու չասեր ես։ Նա ինքը ղեկից բռնած, ղեկի դիզայնից բռնած, ընդհանրապես սալոնի դիզայնը, որպես բյուջետնի մեքենա, ինքը շատ ճաշակով ունեց ճիշտ արած, ամեն ինչը հարմար է, ոչ մի բան սենց չես ման գալիս գտնես այս ինչի կնոպկեն է, ամեն ինչը մատչելի ու հասանելի է, այդ առումով շատ հարմար է ինքը, շատ ինտուիտիվնի ամեն ինչ, ու կանացի ինտուիտիվնի չէ, հենց կոնկրետ ինտուիտիվնի։ Այդ էս էլեմենտար դետալ եմ ես քեզ ասում, ուղղակի ես սիրում դետալներին ուշադրություն դարձնել։
ցանկացած հիմնականում մեքենաների վրա այդտեղ падլակոտնիկ այդ պլաստմասայի մասն է, չէ՞։ Այդտեղ այս պլաստմասայի վրա դրել են էլեմենտար բան։ Այս կոժուխով ինչ որ փափուկ մեջները մի քիչ սինզիպոն են դարձել Բանգլադեշից։ Բայց ասենք հաճելի է, էլի, որ փափուկա ձեռքը ամեն ինչ այսքան ստեղծված է մինիմալ կոմֆորտի համար, որ դու քեզ մեքենայի մեջ զգաս ինչպես մի սենյականոց տանը Малогабаритный, че? Весенняя Տուլայում։ Каждому по факту рядом нужен человек, но бывает так, что одиноким лучше. Ինքն այս մեքենա է, որ ես կուզենայի իմ առաջի մեքենան այս լինել։ Կստացի, իմ առաջի մեքենան Kia է եղել հենց։ Հետո էլի Kia ու Sportage էր։ Ես Kia ընդհանրապես սիրում եի, որովհետև ինքը իր գումարի մեջ ու տարբեր մոդելները, միայն սա չէ, էլի, ինքը իր գումարի մեջ տալիս է այն, ինչ որ դու սպասում ես ու չես սպասում, որտեվ հաստատ այդ գումարի մեջ կարող ես ուրիշ կլասի մեքենա առնես, բայց այս հարմարավետությունները ու այս դիզայնը ինքը քեզ չառաջարկի, ոնց որ Kia-ն անում։ Հետևից է Տիդա։ Այ չէ Տիդա չէ էլի, այ Տիդա չէ։ Տիդան ու այս մեքենան նույն կլասի են, չէ՞ համարվում։ Բայց ասենք իրականում չես համատի, էլի։ Շատ կոմֆորտաբել է այս մեքենան Տիդայի հետ համատած։ Միգուցե ինքը Nissan-ը ավելի տենց մարքեթինգային առումով ավելի տենց անուն հանած է, բայց եթե մի քիչ փորփրեն այն մարդիկ, ովքեր որ մեքենային ուզում գնեն այդ գումարի սահմաններում ու բյուջետնի, անքննարկելի է, որ այս մեքենան արժի առնել։ Հիմա երթևեկության մեջ են քաղաքային ու սենց էլ է մեկը հասկացում, որ իր ուպրավլայեմեսի ղեկի կառավարելի լինելը բավականին շատ լավն է։ Ես ռեալ զգում ես, որ ամբողջովին մեքենայի, ոչ թե ղեկի, մեքենայի այդ կառավարումը քո ձեռքերում է։ Թեկուզ մի սանտի, մի քիչ ես կողմեն գնալը, դու ես կառավարում։ Մեքենան է տունի, այդ ամբողջ ուպրավլայեմեսը, այսքան իդիոտ կատ բարելսեմ, էլի։ Ինձ մեկի որ մեքենա միած սպորտիվնի մեքենա կար, այդ մեքենայի մասին էին մեկ այդ ֆրազը ասում, բայց ես որ սպորտիվնի մեկ ոչ։ Շատ փափուկ է։ Ոնց որ այդ փափկությունից էլ եմ չդժգոհում։ Կոնկրետ փափուկ։ Այդեպ վարելուց մեքենան ավելի թանկարժեք է թվում, քան իր ինքնարժեքն է։ Դեն կարծում եմ կորեական տենց մանևր է, էլի, մարքեթինգային։ Օպա։ Ժոզեցի գիտես ինչ եմ, որ տրասային էլ ես մեքենան կշեմ։ Որտեւ երբ որ մեքենան փափուկ է ու կառավարելի է, դու ուզում ես իրան տենց երկար տեղ քշես ու որ կանգ չառնես, այսքան սվետաֆոր կամ ինչ որ դիմացի բան չլինի, էլի թեյնիկ։ Հայ մենտալիտետ է, որ օրինակ եմ ասում, եթե 2020 թվի ես մեքենան ու 2010 թվի, չգիտեմ, օրինակ range եմ ասում, ինքը կլասով բնականաբար բավականին բարձր լինի, մեծամասնությունը հայ ազգի կնախընտրի, որ Range Rover առնի, խփած, շուրտված սարքած, հին, լավ օգտագործած, շատ քշած, բայց ասենք 20 թվի այս բյուջետային մեքենան չառնի ու լրիվ նոր, որ համ то есть սիրազապչեսն է էժան, համ ամեն ինչը պահելն է էժան, ամեն ինչն է այս մեքենայի էժան, այդ կամ պոնտա, կամ չէ, հաստատ պոնտա, որտեվ մենք սիրում ենք պոնտեր էլի շատ պոնտա ու համ էլ կողքից հայացքներ, համ է որ ինքը շրջապատում ասի range-ը քշում, քան Kia Forte էլի։ Այո։ Ինչքան էլ որ որակը ինքը լավը չի էս մեքենայի բանի, ասենք նույն շիթոկի, ղեկի կամ չգիտեմ մնացած այլ դետալային հավելումների ինքը դիզայնը ունեց տենց պերֆեկցիոնիստական արած որևէ ասիմետրիկ բան չկա, որ ասում ես լավ։ Իհարկե ոնց էին ասում էր պապերը փողի գյոր է, էլի։ Նենց չի իրանք տենց 40,000-ով են ծախում, սենց ծիշովի բան են դրել։ Մարդիկ
ազնիվ են գտնվել իրենց գործում։ Թե մալացես, հարգանքի արժանի մարդիկ են մարդիկ, ովքեր գիտակցված են սենց մեքենաները առնում, այսինքն իրանք առաջին հերթին մտածում են իրենց գրպանի մասին ու արդյունավետության գումարի ծախսելու։ Այդ շատ կարևոր է, էլի, որ որևէ ավելորդ տոնտերի ու բաների հետևից չեն ընկնում։ Այս մեքենայով դուրս գալիս է այս կալցիոնները, պավարոտ ռազմարոտները։ Սիրուն միլիմետրով գնում ես, չի շեղվում։ Չբացեցինք այս մեքենա վարագություն, բայց ես կուզենա, որտեվ կստացի լսել եմ, որ այս մեքենան 100-ից հետո ինքը բանա, ուպրավլիայումից թուլանում է, պրինցիպի սպասելի է, որ կթուլանա ու նորմալ է դա այս մեքենայի համար։ Հետևի կախոցները ոնց որ իրենց կյանքով ապրեն։ Դե հետևը բալկայ, այ դա է շատը իրան խանգարում արդեն իսկական սպորտային ինչ-որ աշուշինյաներ լինի էլի։ Հա, դենք սպարտիվն չի, բայց դե մեկը մեքենան երբ որ վարում ես այն առաջի անգամ ուզում ես մի հատ իրա արագությունը 100-ից հետո համբերի նիվա։ Now take it home, take it off, make it. I wanna see you love when you're there. Get caught in the middle, thinking about it, if it hurts just Barbara Streisand. Ստեղ արագան չափչնար, սենց արժենում է։ Չես մտնի։ Բայց ասա որ պերվիով իրան հավասար գնացի։ Հա, իրան հավասար գնացի։ Գյուղացի Համբոյի տունը կռիվ էր ընկել։ Գիքոր ուզում էր գնալ։ 1.6-ի համար բավարար էր էլի։ Ասենք Սինկով վայ իմացե 1.6-ը տենց գնա։ Իմինն է։ Դաշե որ սենց եմ կշում։ Շատ պլավն է, էլի։ Քեզ դուր եկավ այս ավտո։ Հա, ինձ դուր եկա։ Տես, իրականում ինձ համար կապ չունի իր գինը, շքեղությունը, կլասը, եթե մեքենան կոմֆորտն է, ամեն ինչ արժի, էլի։ Մանավանդ երբ որ չարժի։